Yerek kişer das nergusans hingin vostiganutyan pajnum yerek herakhosa zanker hnchetsin voronk degatsvum eyn irents harazatneri anhedatsman lura das ninkrobeyetk yergri voghch vostiganadnerum հազարավոր նմանատիպ հերախոսազանքեր ընչեցին, ասելով, որ մեր դնից մարդիկ մեր հարազատները անհետացան և շատեր դուն չվերադարձան այսօր։ Ամուսին մը իր ննչասենյակի լույսը անչադելի առաջ իր գնոջ հարցրեց. Իգին ժամայցույցը լարեցիր, որովհետև վաղը արդու ժամը 7:30-ից պետք է զարթնեմ։ Պատասխան չստացավ այրը։ Անգոնին մոդենալով իր գողացի քիշերային զգեստը անգողինի վրա փրված կդավ և ցերկի ժամայցույցը կեդին ընկած անհետացել էր։ Բրուքլինից միգին լալով ոստիկանության գրասենյակ զանգահարեց, ասելով, որ իմ ամուսինը երեք գիշեր Նյու Յորքից վերադարձավ, այրոպորտում օդանավակայանում զինք թիմավորեցի, ողջակուրվեցինք, համբուրելիս ձեռքերիս մեջ անհետացավ։ Այս բոլոր դեպքերը Քրիստոսի հավատարիմ եկեղեցու հանգարձակի հափշտակությունից ետ դեղի ունենալիք օրինակներ էին։ Երեք գիշեր այդպես բան չեղավ, բայց ինչ որ ասեցի, օրինակներն են այն իրականին, որ լինելու է։ Այս է լինելու վիճակը այն օրը, երբ Տեր Իսուս Քրիստոս օդի մեջ գալով իր եկեղեցին երգինք է հափշտակելու։ Միլիոնավոր մարդիկ հանգարձակի օրեն անհետանալու են, իրենց եդին թողնելով ահրելի հետևանքներ։ Օդում ճանապարհորդող բազմաթիվ օդանավեր անղեկավարելի են դառնալու և հյուրավոր մարդկանց, հյուրավոր մարդկանց գյանքերն է խլվելու։ Առակնդած մետրոների ղեկերից վարորդներ պիտան հետանան և հյուրավոր մարդկանց գյանքերին վերջ է դրվելու։ Հազարավոր ավտոմեքենաներ անվարորդ պիտի մնան և իրար պիտի փախվեն, իրենց եդին թողնելով հսկայական և աներևակայելի վնասներ։ Բազմաթիվ բժիշկներ իրենց գործողության սենյակում կան անգողնում բարգած հիվանդների անհետանալով, հիվանդները հանգարձամահ են լինելու, բժիշկներ, որ գործողություն են անում, հիվանդը անհետանալու է։ Կամ հակառակը, հիվանդը մինչ բժշկի բժշկական միջամտության ներքո էր, բժշկը անհետանալու է և հիվանդը մնալու է անելանելի վիճակում։ Նորածին երեխաներ իրենց օրորոցներից հանգարց անհետանալու են, իրենց եդին թողնելով գաթի շիշը ու արցունքների մեջ թաթախված մայրերին։ Մայրեր խենթացած վիճակում փողոցներն են ընկնելու իրենց անհետացած երեխաներին փնտրելու համար։ Երեխաներ սարսափահարված վիճակում իրենց ծնողներին են ման գալի, չափահաս երեխաների մասին է խոսքը։ Մայրեր, որոնք առավոտուն իրենց փոքրիկներին
Manga bardez darin gesore yetk khentatsats vijagov arants yerekhanerin dunen veratharnalu Gogagitsner voronk irents amusinnerin eyin spasum yeregoyan entriki hamar amusine chi veratharnelu yev daknu vra vijag e direlu Zavakner tbrotsits dum veratharnalis irets znokhkin chen gtnelu dana Herakhoser chen badasxanelu Hayrigi azilvelu kortsika ketnits pidi havaken Pats tovats chri zoraknere dneren abaganelu Փուրի մեջ թրված համաթամ գերագուրներ իրենց սկո հոդերով են դունը լցնելու Արթուկներ սեղանի վրա թրված հակուսներ վարելով դներ հրդեհների զոհեն դառնալու Հրշեջներ չեն կարողանալու դիրող վիճակը զսպել ղեկավարել Ամեն գոմ ահ սարսափ Lats ugots ir arantsum yev soskali kharnashpotutyun e direlu Vostiganner anzor en linelu vijaga megmatsnel Hivandanotsnerum argatsnerits vnasvats martika entunelu anvijage darnum Ammenurek an yerevagayeli yev an ghegavareli խառնաշփոթություն է դիրելու եկեղեցիների հովիվներ փեմից անհետանալով ճաշտամունքը գես է մնալու կամ հագարագը ժողովուրդը անհետանալով եկեղեցվո հովիվը արանցին է մնալու փեմում սա եկեղեցու հապշտագությունն է գոչվում այս ելինելու երգինգ հապշտակված հնգարց հապշտակված կամ երգրից անհետացող փյուրավոր մարդկանց արդյունքը վեց Çapazans garevor ճշմարտությանց մասին խորունգ դեկիդություն է դիրում բազմաթիվ դեղական կամ անհատ եկեղեցի հավատացյալներու մտքերում վեց ճշմարտությանց նկատմամբ դեկիդություն է դիրում եւ այս վեցն էլ անմիջական արընչություն ունեն հավատացյալի կյանքի հետ։ Եվ ճիշտ այս վեց կետերը մենք ուզում ենք ծեր ուշադրության անցնել։ Եկեղեցիներում դեղական ոչ բոլոր, որոշ դեղական եկեղեցիներում եւ գնալով թիվը շատանում է։ Ննջեցյալների վրայով կամ եկեղեցու հապշտագության վրայով դեկիդություն է դիրում։ Եվ ասում եմ առաքյալը գրե առաջին Թեսաղոնիկեից 4:12-ի մեջ ասելով չեմ ուզեր եղբայրներ որ դկետ լինեք ննջեցյալների վրայով կամ հապշտագության խորհրդի նկատմամբ ճշմարտության վրայով երկրորդ հոգևոր բարգևների վրայով դկիդություն է դիրում եկեղեցիներում Եվ առաջին Կորինթացի 12:1-ի մեջ առաքյալը ինչ է ասում Չեմ ուզեր եղբայրներ որ դկետ լինեք հոգևոր բարգևների վրայով երրորդ սատանայի հնարքներին վրայով դկիդություն կա եւ առաքյալը գսե երկրորդ Կորինթացի 2:11-ի մեջ որ չլաթե զրգանք մը գրենք սատանայից որովհետեւ նրա խորհուրդների մասին դկետ չենք չորրորդ սա շատ կարեւոր է Իսրայելի վրայով դեկիդություն է դիրում Ռոմեր 11:25-ի մեջ կսե չեմ ուզեր եղբայրներ որ դեկետ լինեք Իսրայելի վրայով
դե Իսրայելի մասամ գրություն եղավ եւ գշառնագե։ 5-րդ 5 դակարանի խորտա բատկերների վրայով դե գիտություն է դիրում։ Առաջին օրնտած 11-ի մեջ կսե, չեմ ուզեր որ դկետների բեսլակ 5 դակարանի խորտա բատկերների վրայով։ Եվ ոն մեգնություն երկ դա։ Եվ 6-րդ դե գիտություն է դիրում դերոճը ժամանակների վրայով։ Բա Պետրոսի երեգուտում գսե չեն գուզեր եղբայրներ որ դեկեդլակ միտք այսպիսին է այս մեկ բանը մեզ մեծածուկ չմնա սիրելներ այսինքն դեկեդ չլինեք դե դերոջիկով մեկ օրը 1000 դարվան բես է եւ 1000 դարին մեկ օրվան բես եւ ճիշտ այս վեց չափազանց կարեւոր ճշմարտությանց վրայով որ բազմաթիվ դեղական եկեղեցիներ մեր քույր եկեղեցիներն են բայց այս գեդում այս մեր քույր եկեղեցիները եւ հավատացյալներ դքիդության են մատնված նայեցեք ինչ է գդարվում հափշտակությունը քրիստոսի երկրորդ քալստյան հետ են շփոթել որ դքիդություն կա հոգևոր բարգևների շիդակ օգտագործման վրայով սարսափելի դքիդություն է դրում որի պատճառով Բաժանումներ է դիրել եկեղեցիներում, բաժանումներ։ Հոգևոր պայքարներում, որտեղ դկել են սատանայի հնարքների նկատմամբ, ահրելի եւ ամոթալի ցախորտության է մատնվում հավատացյալը։ Եվ ճիշտ այսօր համար է, որ մենք 2006-2007 թվականներում սատանայի կանի 32-31 անունների մասին սրդեցինք։ Եվ ամբողջ սատանայի նկարագրի եւ ամիսներ որ մեզ օգնեց ճանաչել մեր ճշնամուն։ Ինչ որ է։ 5-րդ, 4-րդ Իսրայելը եկեղեցու հետ են շփոթել։ Ոսկա դքիդության պատճառը։ Իսրայել ունի իր դեղը, եկեղեցին ունի իր դեղը։ Բիտես են ընդացքում։ 5-րդ, դերոճը ժամանակների վերաբերյալ հարցերում դքիդություն գա որ ժամանակներում ենք ապրում ինչպիսին է աստծո ժամանակը ինչ ժամանակներ դքիդություն գա նրա համար մենք ինչ ենք որոշել լինել Իսակարյաններ հիշում եք մենք դեսանք Իսակարյաններ մարդիկ որոնք ժամանակները գիտեին եւ 6-րդ 5 դակարանի խորհրդապատկերները անբացատրելի պատկերների են վերածել Չէ, դի խորտաբատկերն մասը այդ կապ չունի դրա։ Եվ դրա համար շփոթություններ առաջացել, որև երբ որ ես 5 դակարանի խորտաբատկերների մասին դքիդություն ունեմ, չեմ կարողանալու նոր դակարանում ճշմարտությունները շիդակ մեկնել։ Եվ ոն շփոթություն առաջանա։ Հափշտակություն։ Մարիամ քույր ուրեք, հափշտակություն։ Եգեգեցու հապշտագության նյութն ենք սերդելու։ Թերս մի քանի գիրագի քաշը, ոչինչ։ Չափազանց կարևոր եմ նկատում այս նյութի սերդողությունը, ինչու, որովհետև գնալով շատանում են այն հավատացյալների թիվը, որոնք մեծ շփոթության եւ դքիդության են մատնվում այս հարցի վերաբերյալ աղավաղված եւ սխալ բացադրությանց որպես արդյունք սիրելներ ճշնամի մգա մեր թիմած նրա անունը սադանայ է բելյար է դև է հին օծ է փամսարգույ է Մեր թիմած մեր պայքարը նրա հետ է, թեմ է։ Եվ սատանան իմանալով եկեղեցու հանգարձակի հափշտակության նյութը, դե այս նյութը հավատացյալների կյանքը սրբացնող եւ հավատացյալի կյանքը ավելի նվիրման առաջնորդող նյութ մնե, այս իսկ պատճառով դքիդություն Խառնաշփոթություն, անդարբերություն եւ այլ սպամունք է առաջացրել նրանց մտքերում։ Քիչ են այսօր հավատացյալներ, դեղական եկեղեցիներ, որոնք այս նյութի մասին սերդում
կամ առողջ գաղափար ունեն։ Մենք սերդում ենք հիմա մարգարեական ճշմարտություններ աստվածուն չի։ Տերս մի քանի դարի քաշե, մի չէ որ դեռ կա։ Հիմա Աստուծո խոսքի եւ նամանավանդ եկեղեցու հապշտագության նագարակրի եւ ժամանակակրության վերապերյալ դեկիդությունը 4 դարբեր դեսությունների ծնունդ է դվել, որով հետեւ դեկիդությունը դիրում եկեղեցու հապշտագության ճշմարտության վերապերյալ, նրա նագարակրի եւ ժամանակակրության վերապերյալ հարցում, այս դեկիդությունը 4 դեսությունների ծնունդ է դվել։ Հապշտագությունը 4 կամ 3 մեկը ճշմարիտն է, ընդհանուր 4 դեսություններ ունի հապշտագությունը։ Առաջինը, խնդրում եմ լավ հետևեք, որ շատ կարևոր են ասում, չափազանց կարևոր, որը դնեցեք, վաղը ցերկերում քրագանություն անցնելու։ DVD-ներ, website-ի վրա բատկամները պիտի լսեք, գարտակ եւ այլն։ Եվ չեմ ուզեր, որ դուք շփոթության մատնվիք, եւ ձեր հավատքի հիմքերը խախտվեն։ Դրա համար մեր ողջ ուշադրություն Աստծո խոսքին պիտի սևերենք, եւ դեսնենք, թե Աստվածաշունչը ինչ է ասում հապշտագության մասին, որ մեր երջանիկ հույսն է։ Ամեն։ Ամեն։ Ուրեմն 4 դեսություններ կան։ Առաջինը գոչվում է Yet neğutyan hapştagutyun. Anglerenov post tribulation rapture, post trib. Evasiga ais desutyuna, ais desutyan henvoner haytnutyun uvanu 19-rd kluknen mechperum. Jesus Christos sikalusta. Mana masam bit destenkima. Es panali parerdam. Yegrot desutyuna Ges neğutyan gam gis neğutyan hapştagutyune goçum voru goçum e anklerinov mid tribulation rapture mid trib rapture evasiga pernoner haytnutyun 11-rd klukha gmechberen gesen haytnutyun 11-rd klukhum yepor der Jesus Christos haytnutyun 11-i mech gese 7-րդ հրեշտակը գսեի, որ փողը հնչեցուց երկնքի մեջ մեծ ցայն եղան, որ գսեին աշխարհի թակավորությունները մեր դիրոճը ու իր օձյալին եղան, ինք պիտի թակավորեն։ Այստեղ կնկարագրեն Քրիստոսի թակավորությունը երկիր եկած եւ եկեղեցինա ժամանակը, որ կհապշտակվի, որբեսի թակավորությանը պատրաստվի հազարամյա։ Այս դեսությունը կբնեմ։ 3-րդ դեսությունը նախ փարգության, ոչ թե նեղության, այլ նախ փարգության հապշտակությունը։ Անկլերենով pre-wrath rapture։ Եվ հայտնություն կրկի 6-րդ գլուխը գբերեն, եւ այդ 6-րդ գլխում որտեղ գսե երկրի թագավորները եւ մեծամեծներն ու հարուսները գսե լեռներին գաղագային ասելով մեզ ծածկեք Աստուծո փարգության երեսեն։ Եվ գսե այդ ժամանակ է, որ դերիս պիտի գա իր եկեղեցին հապշտակե եւ իր փարգությունը պիտի տապե։ Այո, բիդանցնի որոշ նեղուտներ, բայց ոչ Աստծո փարգության բաժագից։ Եվ 4-րդ նախ նեղության հապշտակությունը, որ կոչվի pre tribulation rapture, pre trib rapture, որ հայտնության գլխի Չոր հայտնության գրքի 4-րդ գլխի առաջին համարում կտեսնենք։ Մայս 4 դեսությունց միայն մեկը, միայն մեկ դեսությունը կարող է ճշմարիտ եւ ճշգրիտ լինել, եւ ես հավատում եմ, որ այդ դեսությունը նախ նեղության pre-trib rapture-ն է, նախ նեղության հապշտակությունը, այսինքն մեծ 7 տարվա նեղության շրջանից նախորոքում գադարվելի հապշտակությունը։ Եկեցին հապշտակվի յետքը 7 տարվա նեղության շրջանը գսկզգամ Դանիելի 70-րդ յոթնյակը։
Մեր գլխավոր հարցը, որի մասին սերդելու ենք, եկեղեցու հափշտակության ժամանակի վրա է լինելու։ Լավ լսեք։ Երբ է լինելու եկեղեցու հափշտակությունը։ 7 տարվա մեծ նեղությունից ետք, 7 տարվա նեղության 50 Կարնուգի պարգության զգսպում, թե 7 տարվա նեղության զգսպում։ Մասե ուզում են կարևոր մի նշում կատարել, որպեսզի հանրությունը իմ միտքս լավ հասկանա։ Մենք, ես, Հովհաննես Հալաջյանս, Երևանի եղբայրության եկեցվող հովիվս, երբեք չեմ փորձել և ոչ էլ փորձում եմ Քրիստոսի քալու կամ եկեղեցու հափշտակության թվականներ որոշել։ Սա ուզում եմ հստակ լինի։ Թվականներ չենք որոշում քավլիցի։ Մեր անելիկը իմ հրածս վերջին օրերի և ժամանակների մարգարեական նշանները սերդել է։ Միշտ ասկետի վրա ուզում եմ, որ զգուշ լինենք, որպեսզի չփորձվինք ասել, նայեցեք, Հովհաննես եղբայր արդեն թվականներ է դնում։ Ոչ, դրա մասին քիչ հետո մանրամասն պիտի տեսնենք։ Հիմա սիրելիներ, խնդրում եմ, ձեր ողջ ուշադրությունը ձեր միտքը սրեք, հետո մեր ողջ ուշադրությունը Աստուծո խոսքի դժմարդության վրա լինի, ոչ թե մարդկային դեսությունների, քաղապարների, այլ Աստուծո անսխալական խոսքի վրա։ Եթե ներսդակի կարող եք դուրը բացել, որպեսզի օդ աշխատի ներսը։ Հիմա, ըստ Աստուծո խոսքի մարգարեական ժամանակացույցին, երբ է դեղի ունենալու Քրիստոսի հավատարիմ եկեղեցու հափշտակությունը։ Այս հարցի պատասխանը մասամբ և խորությամբ Դանիելի մարգարեության 9-րդ գլխում են գտնում։ Եթե դուք կարդեսը հետևիք, մի ձալեք, կարող եք հետևիլ, հոմ պիտի տեսնեք։ Իմ անշուշտ բազմաթիվ աստվածաշնչյան հարագից համարներով։ Հիմա հարցի պատասխանը մասնավորապար նրանց եմ ուղում, որոնք ասում են, որ եկեղեցին 7 տարվա նեղության շրջանի ավարտին է երկին հափշտակվելու, և իրենց այս աղավաղված քաղաքապարախոսությունը բազմաթիվ հավատացյալների հոգևոր կյանքում անդարբերության, հուսահատության և անհոգության պատճառ են լինում։ Հիմա հարց եմ տալիս, անոնք որոնք երկու անցյալ երկու և երեք կիրագիներում մեզ հետ էին, մենք սերդում ենք Դանիելի մարգարեության 77-նյակը, 9-րդ գլխում հիշված 77-նյակը, մանրամասն սերդեցինք, անոնք որոնք կպապակին կարող են գրատարան դիմել, Նայրակույրի և Մարգարիտ Քույրի զիրենք կսպասեն, գտիմավորեն անդեղ և օրինակ մուզեք, DVD կամ MP3 և կարող եք դուք այդ բոլորը սերդել, դեսնել, որպեսի ավելի հստակ եմ մեզ հետ կայլեք։ Հիմա, ըստ Դանիելի Դանիելի 77-նյակին, որտեղ էր Քրիստոսի մարմին եղող եկեղեցին, Դանիելի 69-նյակի ընթացքում որտեղ էր եկեղեցին։ Պատասխանեմ, պատասխանը եկեղեցին, գիտեք որտեղ էր, ոչ մի տեղում։ Սա շատ կարևոր է սիրելիներ, եկեղեցին Դանիելի 77-նյակից 69-նյակը, որ մենք մանրամասը սերդեցինք, այնտեղ երևում էր, ոչ, ոչ, եկեղեցին ոչ մի անգամ չի երևացել 69-նյակում, այսինքն
4 սայր 83 դարիների ընթացքում չկար ընդ եկեղեցի։ Հիմա պիտի ասեմ ինչու։ Հետևաբար եկեղեցին ոչ մի պատճառ չունի երևնալու վերջին 7-նյակում, այսինքն 70-րդ 7-նյակում, որը 7-րդ մեծ նեղության շրջանի մասին է ակնարկվում։ 77-նյակ, դեսեք կարդեսի մեջ, ընդհանուր 69-նյակը գա, եթե գա ընդմիջում, եթե 70-րդ 7-նյակը, 7-րդ նեղության շրջանին ակնարկվող հատվածը, եթե եկեղեցին 69-նյակում չի երևացել, պատճառ չունի 70-րդ 7-նյակում այլ երևնա, որովհետև հիմա պատասխանը պիտի ստանաք։ Եկեղեցին երկինք է հափշտակված լինելու նախքան Դանիելի վերջին 7-նյակը կամ 70-րդ 7-նյակի սկսիլը, որը Հայտնության կրկի որ հատվածին է համապատասխանում, Հայտնության կրկի 6-ից 19 գլուխներում, որտեղ ասված իր պարգության բաժակն է տապում Քրիստոսը մեր ժող և մեղ սալից մարդկանց վրա։ Ինչպես որ եկեղեցին Հայտնության 6-ից 19 գլուխներում չի երևում, այնպես էլ Դանիելի 77-նյակում չի երևում, ոչ 69-ը, ոչ էլ 70-րդ 7-նյակում, հապա միայն ընդմիջման մեջ է երևում։ Լավ, հետևիկ, դու շատ կարևոր է, սա մենք հիմա ֆունդամենտն ենք տնում, հիմքը։ Նշում, նայեցեք սիրեմ, ամեն անգամ, երբ Աստված Իսրայել ժողովրդի հետ լուրջ գործ է անում, եկեղեցին չի երևացել։ Լավ, հետևեք, ինչ եմ ասում։ 69-յոթնյակում եկեղեցու հիշատակում չգա, հետևաբար 70-րդ 7-նյակում էլ եկեղեցու հիշատակում չգա, չի լինելու, չի էլ եղել։ Եկեղեցին 69-րդ 7-նյակից և 70-րդ 7-նյակի մեջտեղում է երևում, հոնդե տեսնում եք։ Եվ այն օր, երբ Դանիելի 70-րդ 7-նյակը սկսի, եկեղեցին մեջտեղից վերանալու է, ներգա չի լինելու, հափշտակվելու է։ Նշում, երկրորդ նշումս, նշումները շատ կարևոր են։ 70-րդ 7-նյակը կամ 7-րդ մեծ նեղության շրջանը, ոչ թե միայն 70-րդ 7-նյակը, այլ 77-նյակի, այսինքն 483, 490-րդ միջոցը, 69-րդ 7-նյակը 483 տարի, ընդմիջում ունինք հիմա, ինչքան է, 2009 տարի անցավ, դա դուրս է գալիս այդ 77-նյակի, գալիս է նաև 70-րդ 7-նյակը, ոչ 7 տարի է, ընդհանուր 490 տարի, 490 տարին, հիմա լավ լսեք, ում համար էր, 490 տարվա ձրակիր ներկայացրեց Աստված հրեշտակի միջոցով Դանիելին, ում համար էր, գարթամ, եվ սա շատ կարևոր է, նայացեք, ով Դանիել, հիմա եկա, որ քեզի իմաստություն բարգևեմ, Դանիել 9:22, կու աղաչանքիդ սկիսպի բատկամը դրվեցավ, կու աղաչանքիդ սկիսպը բատկամ դրվեցավ, ու ես եկա, որպեսի բատմեմ, վասնզի թուն Աստուծո սիրելի ես։ Ուրեմն բատկամը միտքդ բայ ու դեսիր կհասկացիր, հանցանքը վերջացնելու, մեղքը հացնելու, անօրենությունը քավելու, հավիտենական արդարություն բերելու և դեսիլքն ու մարգարեությունը գնքելու և Սուրբ Հերուն Սուրբը օծելու համար քո ժողովրդի, քո ժողովրդի ու Սուրբ քաղաքի համար, Իսրայել ժողովրդին և իրենց քաղաքի Երուսաղեմի համար
յոթանասուն յոթնյակ է որոշված։ Չի ասում հեթանոսներին, չի ասում ազգերին, չի ասում եկեղեցուն, այլ ասում է քո ժողովրդի եւ սուրբ քաղաքի համար 77-նյակ է որոշված։ Ուրեմն 77-նյակի ծրագիրը միայն Իսրայել ժողովրդին է վերաբերվում եւ ոչ թե եկեղեցուն։ Ասորդ հավասար 70-րդ յոթնագի մասին մա խոսում ենք, որի վրա է մեր շեշտը հիմա, 7 դարվա նեղության շրջանի։ 70-րդ յոթնագը սիրելին էր։ Ոչ թե եկեղեցուն է վերաբերվում, ինչպես հոստեսանք, հիմա մենք տեսնենք, այլ երեք այլ տասագարքի ժողովրդների, 70-րդ յոթնագի մասին։ Առաջին Իսրայել ժողովրդին, Երեմիա 37-ի մեջ կսե, «Վայ, քանզի անիգա 70-րդ յոթնյակի մասին է խոսքը, 7 տարվա նեղության շրջանի մասին է խոսքը», գսե, «Վայ, քանզի այն օրը մեծ օր է, անորբես չկա, անիգա, այսինքն այն օրերը հագոբի նեղության ժամանակ միդլա, բայց անգե բիդի ազադի»։ Ասում ենք դեսանք Արմակետոնի պատերազմը, Գոգ և Մագոգի պատերազմը ընթացքում պիտի տեսնենք եւ այն հետաքրքրական է շատ։ Երկրորդ 70-րդ յոթնյակը վերաբերվում է անհավատարիմ եկեղեցուն եւ ճիշտ այստեղ որտեղ շփոթություն կա։ Ասում են, այո, 70-րդ յոթնյակում, այսինքն 7 տարվա մեծ նեղության շրջանում եկեղեցին պիտի լինի։ Այո, բայց ո՞ր եկեղեցին։ Անհավատարիմ եկեղեցին, այսինքն Տիվադիրյան եկեղեցին։ Մանդրամասն ցերդել ենք մենք 7 եկեղեցիները եւ մենք գիտենք որոնք մտնում են Տիվադիրյան եկեղեցու ոլորտում։ Հայտնություն 2:21-ի մեջ կտեսնենք Տիվադիրի եկեղեցին գրված նամակին, գսե շնացող եկեղեցի է, անհավատարիմ եկեղեցին է, որ մեծ նեղության մեջ պիտի ցկեմզինք։ Ուրեմն Տիվադիրյան եկեղեցին եվ այդ վիճակ ունեցող եկեղեցին 7 տարվա նեղություն է պիտանցի եւ ոչ թե հավատարիմ եկեղեցին, որ մենք տեսնենք մանդամասը։ Եվ երրորդ, աշխարհի ամբարիշտ մարդկանց համար է։ Հայտնություն 6:15-ի մեջ կտեսնենք, գսե երկրի թագավորները, հարուսները, իշխանները, ինչսին ծածկեցեք մեզ կարնուգին փարգուտենեն։ Ուրեմն եկեղեցին չենք տեսնում հավատարիմ այս 7 տարվա նեղության մեջ կամ Դանիելի 70-րդ յոթնյակում։ Հիմա բազմաթիվ են նրանք, ինչպես ասեցի, նորից շեշտում եմ, որոնք ասում են, որ եկեղեցին Դանիելի 70-րդ յոթնյակի գիսուն է երկինք հափշտակվելու եւ ոչ թե զգսվում։ Այսպիսին էր, այս դեսությանը հենվոն էր, իրենց այս աղավաղված միտքը բիդասեմ ծավոք սրդի հաստատում էլ հաստատելու համար հետևյալ սուրբ գրային համարն են հիշատակում։ Առաջին Կորինթացից 15:51-52, ասում են այսկա 7 տարվա նեղության շրջանի գիսուն է, նայցեք ինչ են ասում, «Ացեզի խորտմու գուդամ գսե արաքյալը, ամենքս պիտի չնընչենք, բայց ամենքս էլ պիտի փոխվինք հանգարձակի աչքոցել բանանու մեջ վերջին փողին հնչվելու ադենը»։ Վերջին փողի հնչվելու ադենը, շեշտում եմ, վերջին փողի հնչվելու ադենը, որովհետև փողը պիտի հնչվի ու մեր ելնել հարություն միդարնեն առանց աբաղանության, մենք ալ պիտի փոխվինք։ Հիմա վերջին փողը, վերջին փողը, ասում են, որ այս վերջին փողը, որ Պողոս Սարակել ասում է Կորինթացիներ մեջ, Հայտնության 11-րդ գլխի 15-րդ համարում հիշված 7-րդ հրեշտակի փողն է։ Նայինք Հայտնություն 11:15-ի մեջ կսե, 7-րդ հրեշտակը փողը հնչեցուց։ Եվ ասում են, որ 7-րդ հրեշտակի փողը վերջին փողի ցայնին են ագնարկում։ Պողոս Սարակյալի հիշած վերջին փողին։ Մայս կարապարը պրոներին հետևյալ հարցում եւ պատասխան ենք տալիս։ Այս Աստծո խոսքը ինքան քեղեցիկ է։
այնքան համերաշխ է, այնքան նուրբ եւ զգայուն է, որ յուրաքանչյուր փար, յուրաքանչյուր նախատասություն, գետ, ստորագետ եւ բուտ իր նշանակություն ունի։ Ասել եմ, չէ՞, ցեզի հրյաները ինչ են հավատում։ Հրյա ռապիները գիտեք ինչ են հավատում, հավատում են, որ երբ որ իրենց մեսիան կա, կսե բիդիկա Երուսաղեմ եւ մեզի Թորան, Թորան հինգ դարան է, բիդի մեգնե։ Եվ գսեն Թորայի ամեն մեկ քիրքը, հնգամադյանի մասին է խոսքը, ծննդոց, երից, ղևդացվոց, թվոց, երկրորդ օրինաց, հնգամադյան, Թորա, Պենտատևկ։ Գսեն որ, երբ որ մեսիան կա, Թորայի ամեն մեկ քիրքը պիտի մեգնե մեզի։ Յուրաքանչյուր քրկում գլուխները հստակ պիտի մեգնե։ Գլուխներում համարները մեզի պիտի մեգնե։ Համարներում գոյություն նախատասությունները, փարերը, եւ նույնիսկ փարերի արանքում այդ սպիտակ մասերը որ կան, որ կրում ես, այդ սպիտակուցներն ամեն ինչ պիտի մեկնեն, դե ինչ են նշանակում դրանք։ Շատ հավանական է։ Համար Հիսուս ինչ ասավ, օրենքի կրկից, իր խոսքից, հովտ մը եւ նշանակիր մը, գետ մը եւ ստորագետ մը պիտի չանցնին։ Որ նշանակում է Աստծո խոսքը այնքան նուրբ զգայուն է, որ արժե յուրաքանչյուր ստորագետին գետին նկատի ունենալ։ Հիմա ասում են, որ եկեղեցին 7 տարվա նեղության շրջանի կամ Դանիելի 77-ի գիսուն է հափշտակվելու, որովհետև ճիշտ գիսուն 7-րդ հրեշտակը, որ 7-ը փողերի վերջին փողն է, 7-ը փողերի վերջին փողը, վերջին է։ Ուրեմն Պողոս արաքել ասում է, վերջին փողը ինչվելու ադեն։ Հիմա ես հարց եմ տալիս, է պատասխանում։ Հափշտակության ժամանակ ինչ փող է հնչվում, 7-րդ փող թե վերջին փողը։ Հափշտակության ժամանակ սինեն ոչ թե 7-րդ հրեշտակն է իր փողը հնչեցնում, ինչպես հայտնության 11:5-ի մեջ կտեսնենք, ոչ թե 7-րդ հրեշտակն է իր փողը հնչեցնում հափշտակության ժամանակ, այլ Աստված ինք իր փողն է հնչեցնում։ Դա շատ կարևոր է։ Եվ ասի մենք կտեսնենք Ատեսաղոնիկեցիս 4-րդ գլխում եւ նաեւ Գորինթացիների մեջ Ատեսաղոնիկեցիս, սիրելիներ, 4:15-ի մեջ է, «Բասնզի դերը ինք, ինք, դերը ինք, ոթե 7-րդ հրեշտակը, դերը ինք, ազդարարության հրամանով, հրեշտակը պիտի ցայնով, ոչ թե փողով, ու Աստուծո փողովը երկինքեն պիտի իջնեմ, Աստուծո ցայնով, Աստված ինք փողը ունի», եւ մամի դա ագնարգեմ ադիկա թվոց քրքից, Աստված է հնչեցնում փողը, Աստուծո փողն է, եւ ոչ թե 7-րդ հրեշտակը, 7-րդ հրեշտակը չի սեր։ Նարբուտունները որ պետք է ուշացնան, ուրեմն հափշտակության ժամանակ ոչ թե 7-րդ հրեշտակն է իր փողը հնչեցնում, այլ Աստուծո փողն է հնչվում։ Երկրորդ, հայտնության 11:15-ում, եթե նույնիս ադիկա շիդակ լինի, որ 7-րդ հրեշտակը հնչեցնո, 7-րդ հրեշտակի հնչվող փողը վերջին փողը, եթե այդա լինի, եթե ադորալ համացայնինք, նորեն սխալ է։ Ինչու՞, ասեմ ձեզ ինչու, որովհետև հայտնության 11:15-ում նշված 7-րդ հրեշտակի փողը վերջին փողը չէ, վերջին փողի հնչումը չէ, մենք ուրիշ փողի ցայնը լսում ենք։ Որտեղ? Մատթեոս 24:31-ում ուրիշ հրեշտակի փողի ցայնի էլ հանդիպում ենք, որը 7 տարվա նեղության շրջանի ավարտին է հնչվում Աստուծո ընդրյալ Իսրայել ժողովուրդը միադեղ հավաքելու համար։ Ուրեմն 7-րդ հրեշտակի վերջին փողնալ վերջին փողը չէ, որ միադել փող հնչվելու է։ Եթե ես ասեմ վերջին փողը, ուրեմն պետք է ակնարկեմ 7 տարվա նեղության շրջանի վերջին փողին, որը Աստված Իսրայել ժողովուրդն է հավաքում,
եւ ոչ թե եկեղեցին։ Ուրեմն հոնալ գցա խովին։ Հիմա այսօր վերապերյալ թվոց քրքում, եւ որ թվոց քրքը գարտան նրա համար ասացի, որ խոր հրթաբատկերների մեգնությունը եւ հասկացողությունը չափազանց կարեւոր է Սուրբ Գրոց ճշմարտությունները նոր գդակարանում նշված Սուրբ Գրոց ճշմարտությունը հասկանալու համար։ Խոր հրթաբատկերներ, նայեցեք, լավ հետևեք, հետաքրքրականը։ Թվոց քրքում Աստված իր ժողովրդին, քահան հայաբեդերին պատվեր է տալիս, ասելով, որ ցեզի միայն, միայն երկու արձաթե փող շինեցեք, ուրիշ չկա, միայն երկու արձ, թվոց դասը երկուի մեջ կտեսնեմ, քեզի երկու հատ արձատից փող շինե, լավ հետևեք, եվ այս փողը որևէ մեկը չէր, որ կարող էր հնչեցնել, եւ ինչպես որ ուզեին, չէ որ այնպես կարող էին հնչեցնել, այլ փողը ուներ իր նոտաները, եւ ամեն մեկ նոտ, ամեն մեկ ցայն իր նպատակն էր հետապնդում։ Երկու հատ փող, առաջին եւ վերջին փողերն են գոչում ասոնք, լավ լսեք, եւ անունը հոնթրված է, մեկը Իսրայել ժողովուրդը հավաքելու համար փող է, երկրորդ փողի անունը ի՞նչ է, ով կարող է ասել, ազդարարության փող, գրված է, նայեցեք, վերջին փողը, որը ազդարարության փող է գոչվում, օգտագործվելու է եկեղեցին միադեղ հավաքելու համար, որտեղից կիմանանք, հիմա ցեզի համար պիտի գարտան։ Թվոց 15-ի մեջ կսե, ու երբ ազդարարության համար հնչեցնեք, արևելքը իջևանող փանակները պիտի իջնեն։ Հիմա նայեցեք, ազդարարության փողը, առաջին Կորինթացիս 15-րդ գլխի 51-ից 52 համարներում հիշված վերջին փողը ինչ փող է, ազդարարարության ցայնի փողն է, այդ փողին է ակնարկում։ Հիմա նոր գդակարանում մենք որտեղ ազդարարարության փողի ենք հանդիպում, առաջին Թեսաղոնիկեցիս 4:15-ում, եւ ինչ կսե, վասնզի դերը ինք ազդարարության փողի ցայնով, ու Աստուծո փողովը երկինքեն պիտի իջնե, եւ Քրիստոսը մեր ասներ առաջ հարություն միդարնեն, ետ կմենք ալ, որ ողջ մնացել ենք, անոնց հետ բիդի արպակսի, հապշտագվինք, ռապչրդ, ամբերով դերոչը արջև ելելու օթին մեջ, եվ այնպես հավիդյան դերոչ հետ բիդի լինենք, ուստի մեկս մեկ մխիթարեցեք այս խոսքերով, մխիթարեցեք։ Կարդեսի մեջ պիտի նկատեք, որ եկեցու ապշտագությունը վերևից սլակ իշնում է եւ ետ է դառնում վերև։ Եվ ներքև ինչու, որովհետեւ Հիսուս երկիր չի իշնում, այլ օդի մեջ մեզ էլ գտիմավորը եւ բայ-բայ գնացինք օդի մեջ։ Երկրորդ քալուստը օդի մեջ է, երկրի վրա է իշնում Հիսուս, ասում ասում պիտի տեսնենք զուգահեռները, հապշտագության եւ երկրորդ քալուստյան դարբեր զուգահեռները, մեկը հանգարձակի է, մեկը թվական ունի, մույսը օդի մեջ է, մույսը երկրի վրա է, առաջի հերթին դեր Հիսուս ուկա իրեններուն համար, երկրորդ հերթին Հիսուս ուկա իրենների հետ, մի ճշմարտություն եւս եւ ավարտենք, Դանիելի 70-րդ յոթնագի դեսիլքում 27 համարում գրեցնեն 28-28 գսե, որոն գսե, եւ յոթնիակմը շադերի հետ ուխտ պիտի հաստատե, եւ յոթնիակի գիսուն իր ուխտը պիտի փեգանե, եւ ավերմունքի բղձությունը պիտի գդարվի, այսինքն ավերողը, որ անտիքրիստոսն է, ավերողը, փչացնողը, քանթողը, սատանան
Բիդի մտնե դաջարը եւ այն բիդի բղձե։ Ավերմունքի բղձությունը գոչու եւ Հիսուսալ Մատթեոս Ավետարանի 24-րդ գլխում այս մասը ասոր մասին մեջբերում գդարեց։ Հիմա Եգեգեցին ոչ թե Դանիելի 70-րդ յոթնյակից յետքն է երգինք հապշտակում, ինչպես տեսանք, այլ առաջ։ Եթե ոչ, նայեցեք ինչու համար ասում եմ, շատ կարևոր է։ Եթե ոչ, Անտիքրիստոսը կամ ավերողը կամ եգող իշխանը, կամ այդ նույն եգող իշխանի հոգին չի կարող հայտնվել։ Անտիքրիստոսի հայտնվելու գլխավոր արգելքը եկեղեցին է։ Եվ այստեղ էլ եկեղեցու նախ նեղության հապշտագության ճշմարտությունն է հաստատվում։ Արգելքի վերացումից յետքն է, որ 70-րդ յոթնյակը կսկսի կամ 7 տարվա նեղության շրջանը։ Արգելքը Բ-Թեսաղոնիկեցի 2:7-ի մեջ կտեսնենք։ Գսե մինչև ինք մեջտեղ են վերնա ու յետքը պիտի հայտնվի այն անօրենը։ Անտիքրիստոսը չի կարող հայտնվել մինչև որ եկեղեցին երգինք վերնա։ Եկեղեցին երգինք վերնալուց հապշտակվելուց յետքն է, որ 7 տարվա նեղության շրջանը սկսվելու է։ Այսինքն ուզում եմ շեշտեմ եւ հաշեշտեմ, որպեսզի մեր մտքեր մեջ լավ դպավորվի, լավ հասկանանք։ Սամոս 27:5-ի մեջ ինչ կսեն հեցեք։ Նախ նեղության հապշտագության խորհուրդներն են ասում։ Վասնզի նեղության օրում իր բնակարանի մեջ զիս պիտի բահե։ Իր վրանի ծածկոցով զիս պիտի ծածկե։ Նեղության օրում։ Նեղությունը ո՞րն է։ Հակոբի նեղությունը տեսանք Երեմիա 37-ի մեջ, Դանիելի 70-րդ յոթնյակում, 7 տարվա նեղության շրջանը 1260 օրեր, 42 ամիս, ժամանակ եւ գեշ ժամանակ, այս բոլորը հայտնության քրկի մեջ կանտիպին։ Այս նեղության օրվա մեջ զիս պիտի ծածկե, իր վրանի մեջ պիտի բահե զիս։ Եսայա 26:20-21 համարներում գսեմ, գնա, ով իմ ժողովուրդս, կու սենյակներուդ մեջ մտիր, ու կու վրա թռները ծածկե, բահվե կիչմը, վարգյամը, մինչև փարգությունը անցնի։ Կանզի ահա դեր իր դեղին գել է, որպեսի երկրի բնակիչներուն այցելությունն է իրենց անօրենության համար, եւ երկիրը իր արյունները պիտի հայտնե, եւ սպաննվածներն ալ պիտի չծածկե։ Սոփոնիա 2:3-ի մեջ կսե, դերը փնտրեցեք, ով երկրի փոլոր խոնարհներ, դուք, որ անոր օրենքը կգործադրեք, արդարություն փնտրեցեք, խոնարհություն փնտրեցեք, թերևս դերոջը փարգության օրը ծածկվիք։ Շատ կարևոր է սիրելներ, որ մենք այս ճշմարտությունները հասկանանք։ Ինչու՞։ Այսինքն ամեն անգամ պիտի շեշտեմ, որովհետև սիրելիներ, նախ նեղության, 7 տարվա նեղությունից առաջ, Դանիելի 70-րդ յոթնյակից առաջ, դեղի ունենալիք հապշտագության մասին առողջ քաղափար, քիդություն ունենալուց է գախյալ լինում իմ ողջ հոգևոր գյանքիս սրբությունն ու արդար գյանքը։ Ուր գտեսնենք ասիգա, դեր գամի, կալ գիրագի, բիդի շարունակենք մեր նյութը։ Շատ կարևոր է, գնալով խտանալու է նյութը, գնալով հստականալու է, գնալով ավելի խորտնենք թափանցելու։ Չափազանց կարևոր է նախ նեղության, հապշտագության, ճշմարտության հավատալ, որ Աստուծո շունչն է սովորեցնում։
Եվ այդ հավատամքից է գաղյալ լինում քո եւ իմ հավատքում սուրբ կյանք ապրելը, պատրաստ եւ արթուն կյանք ապրելը։ Ուզում ես իմանալ, եթե մեկը, ուզում ես իմանալ, թե մեկը ինչ հափշտակության որ դեսության է հավատում, իր առօրյա կյանքին նայր։ Տերս ոչ բոլոր բարեկաներում, բայց մեծամասնության մեջ, անոնք, որոնք նախ նեղության հափշտակության կհավատան, ինչպես Աստվածաշունչն է սովորեցնում, եւ նամանամդ առաջին Հովանու 3:1-3 համարներում, կսա անոր այս հույսը ունի, ինձին գմակրե, ինչպես Անիգա մակուրե, Երանի այն հավատարին ծառային, որ իր դերոջը քալստյան կսպասե, եւ ավելի սրբությամբ կաբրի, բայց վայ այն ծառային, որ գսե, իմ դերս կշացնե իր քալուստը, եւ գսկսի հարփիլ, ձեզել, իր գործագիցներին ձեզել, խոսքով ձեզել, ասո խոսքի ճշմարտությունը աղավաղել, եւ գսե անոնց բաժինը գսե, եթե այդպես շառնագեն, Bir diğer fiyne bir garaj edici bitmeyin. Orada ne etkisi? Şat garevore aşçı şmardutuyunu haskanal, hapşta gutuyunu, bahi bir dilla payız yer. Orada yep por yeskisem, yot tarva ne gutuyan gisun ne etkik davuz, asar sen veçatsınım. Yep por yeskisem var ne hapşta gutuyunu, yot tarva ne gutuyan gisun, gam avardim bir dilla, ki de gün çırat skillam, gün çırat skillam, tevagan çırat skillam. Kidem, Եվ բիդը լավրեմը։ Եվ թվագան թնելը մեղք է։ Եվ որ գսեմ, որ հափշտակություն 7 տարվա նեղության 50 կամ ավարդի միտը լավրեմը կե, եթե այսօր անտիքրիստոսը հայտնվի, երևգես տարի կա, աբրիմ գյանքս ոնց որ է, երևգես տարվա երեկ օր առաջ կա աշխարհեմ եւ Նայեցեք, կամ 7 տարվա նեղության ավարդին, ուրեմն թվագան տրած կլամ, բայց Հիսուս ինչ ասավ, ոչ մեգը չի գիդեր այն օրվան եւ այն ժամանակին ժամվան օրը ոչ մեկը չի գիդեր դրա համար շատ կար նուր հարց է սա եւ մենք պետք է զգուշ լինենք եղբայրներ քուր ավարտեցի դերգամ հարակ քալ գիրագի դերոջ օխնության պիտի շարունակենք այս նյութը ավելի խորքը թափանցելով ավելի սուբքրային համարներ վգականչելով եւ դեսնելու թե Դեր երբ է մեզի դանում, վերջի վերջո։ Մենք մեկ թվական դրել ենք, հիշում եք, մենք թվական ունենք մեր օրացություն, հափշտակության օրը, ամսի շատ շուտովին, չէ, այդ է թվականը, հիմա, ամսի շատ շուտովին մի դիկա, բայց մենք դեսանք նաև նշանները սերդում ենք, եվ այդ նշաններից մենք կարող ենք իմանալ, որ դերոջը քալուստ այս հափշտակությունը ահավոր մոտ է, կարող այսօր լինել։ Կարող է մի քանի ռոպեից լինել, կարող է դերը իր երկայնամուտության մեջ մի քիչ ուշացնել։ Մենք ամեն վարգյան պատրաստ պետք է լինենք մեր դերոջը թիմավորել, սպասել, այսօր մասին պիտի խոսենք, 5 սկանչելի համարներ կան սպասելու մասին հափշտակության։ Եթե դեր Հիսուս այսօր կա իր եկեղեցին երկինք հափշտակվելու, Tun bidirines ait kampum. Yete der Hisus ay sor. İr poğa hınçetsni. Yev yergir otim meç iriye gelsin timan vore luka. Tun bidirines ait sır pot kampi meç. Saşat lur çarçes sirener. Սա ինձ մղում է ինքնականության։ Այս ճշմարտությունը ինձ առաջնորդում է իմ անձը սկնել եւ պատրաստվելու առաջնորդ է ինձ։ Դեսանք պատկերմը սկսվում, թե ինչ է լինելու վիճակը։ Դա ոչինչ է։ Դա համով քաղցրավենիքն է, ասենք, այդ մեծ նեղության։ Մայրիկիդ պիտի փնտրես, եւ նա երկնքում է լինելու։ Զավագիդ պիտի փնտրես, եւ պիտի չգտնես։ Ամուսինդ էլ դուն չի վերադառնալու։ Գինդ ալ քեզ համար չի աղոթելու։
Aha vor vicag edirelu sireliner. Badrastvenk mer astun timavorelu. Vodangatsagoten sireliner. Stand in awe within the presence of the Lord, in whom the wisdom of the ages lies, for whom the raging of the seas subsides, the living sacrifice, the only source of life. Is in the Lord from this time on and nevermore. Oh, my hope is in the Lord forevermore. His tender mercies come with every rising sun to meet the sinner in his brokenness.